Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության հերթական նիստի աշխատանքները, մինչ օրակարգի նախագծին անցնելը, ուզում եմ երկու բառ ասել Բրյուսել կատարված այցի մասին, ինչպես տեղյակ եք մեր պատվիրակությունը, նախորդին է վերադարձել Բրյուսելից Եվրամիության ղեկավարության հետ ունեցած բանակցություններից եւ կարող ենք արձանագրել, որ Եվրամիության հետ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման փուլ ենք թևակողում եւ այս առումով Բրյուսելում տեղի ունեցել արձանագրում, որ Եվրամիությունը լիարժեք պատրաստ է մեզ աջակցել մեր բարեկփոխումների օրակարգում և ընդհանրապես Հայաստանում զարգացման ծրագրեր իրականացնելու օրակարգում։ Եվ այստեղ շատ կարևոր է արձանագրել, որ այս համագործակցության մեջ Եվրամիության կողմից և մեր կողմից չկա, այսպես ասած, աշխարհքաղաքական որևէ օրակարգ, ինչը շատ կարևոր է տվյալ հանգամանքով, բայց այստեղ կա մի նրբություն, որտեղ մենք պետք է առաջիկայում կարևոր որոշումներ կայացնենք, դա կապ չուներ իմ նախորդ ասացի հետ, ես այդ թեմային երեք ազգային ժողովում էլ անդրադարձա, խնդիրը հետևյալն է, որ մենք այսօր նաև Եվրամիության հետ մի քանի, այսպես ասած, մեգա նախագծեր ենք քննարկել, այդ նախագծերի առաջի խումբը վերաբերվում է ճանապարհներին և տրանսպորտային ենթակառուցվածքներին, և մեր նպատակադրումն է, որ Հայաստանի Հանրապետությունում ավտոճանապարհները պետք է բերվեն եվրոպական ստանդարտների և ինչպես նաև Հյուսիս հարավի վերաբերյալ պետք է մենք կարևոր որոշումներ կայացնենք։ Հաջորդ մեծ նախագիծը դա Հայաստանում ջրաբարաշինության մեծ ծրագիր իրականացնելու պլանն է և ջրերի կառավարման նոր համակարգի ներդրման, այս համատեքստում չափազանց կարևոր է Սևանալճի շուրջ և Հրազդան գետի երկայնքով առնվազն միջև Երևանյան լիճ ջրերի մաքրման կայաններ ստեղծելը կամ ջրերի մաքրման համակարգ ստեղծելը, հաջորդ խնդիրը դպրոցաշինություն իրականացնելն է և հատկապես սեսմիկ պաշտպանության առումով, մենք իհարկե այդ ծրագիր իրականացնում ենք, բայց կարիք ունենք լրջորեն ընդլայնել այդ ծրագրի շրջանակները, որպեսզի նախ այդ դպրոցները սեսմիկ բոլոր պահանջներին համապատասխանեն և նաև համապատասխանեն կրթական բովանդակային ժամանակակից պահանջներին և չափանիշներին, ոչ միայն շենքային առումով, այլև գույքային առումով, ինչպես նաև մենք խնդիր ունենք արդարադատության ոլորտում լուրջ ծրագրեր իրականացնելու, ես օրինակ Եվրամիության գործընկերների հետ խոսելիս ասացի, որ այն բանտային պայմանները, որոնցում պահվում են Հայաստանի Հանրապետությունում կալանավորված և դատապարտված անձինք, դրանք իսկապես չեմ կարող հարիր համարվել նոր Հայաստանի չափանիշներին, և մենք դատական համակարգում էլ խնդիր ունենք, ինձ համար զարմանալի էր, որ մենք ունենք դեպքեր, երբ որ դատական նիստերը, այսպես ասած, միջանցքային պայմաններում են իրականացվում, ինքը արդեն ձևով խաթարում է արդարադատության բովանդակությունը, և իհարկե մենք այս բոլոր ծրագրերի իրականացման գործում ստացանք Եվրամիության մեր գործընկերների աջակցության պատրաստակամություն, բայց այստեղ կա մի խնդիր, Եվրամիությունը
բնականաբար պատրաստ լինելով աջակցել, պատրաստ չէ ծրագրերը ծրագրերի ֆինանսավորումը իրականացնել 100%-ով եւ ակնկալում է, որ այդ ծրագրերում բնականաբար լուրջ մասնակցություն պիտի ունենա նաեւ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այստեղ իհարկե մենք առաջնային խնդիր է մեր պետական եկամուտների ավելացումը վարչարարության միջոցով եւ տնտեսական զարգացումների միջոցով, բայց այս համատեքստում կարևորվում է նաեւ արտաքին միջոցների ներգրավումը եւ կառավարության ծրագրում մենք գրել ենք, որ արտաքին միջոցների ներգրավման առաջնային թիրախ ենք համարում ենթակառուցվածքները։ Եվ այստեղ մենք պետք է քաղաքական որոշում կայացնենք, թե ինչպես ենք վերաբերվում այս հարցին, որովհետև մենք նաև որոշակի ունենք օրենսդրական սահմանափակումներ ՀՆԱ պետական պարտք հարաբերակցության վերաբերյալ։ Ես ինքս անկեղծ ասեմ, իմ պատգամավորական ողջ գործունեության ընթացքում առանց բացառության բոլոր վարկային համաձայնագրերին քվեարկել եմ դեմ, առանց բացառության։ Եվ դա ունեցել է շատ կոնկրետ քաղաքական հիմնավորում, ես ասել եմ, որ չեմ կարող, եթե կառավարությանը համարում եմ կոռումպացված, չեմ կարող այդ կառավարությանը վստահել որևէ միջոցի, առավել ևս վարկային միջոցի ծախսումը, եւ ցավոք սրտի այս ընթացքում մեր ուսումնասիրությունները այդ քաղաքական դիրքորոշման արդարացվածությունը հիմնավորում են առնվազն մի քանի խոշոր ծրագրերի առումով։ Եվ մենք այսօր պետք է պատասխանենք երկու հարցի։ Արդյոք մենք կարողանում ենք ստեղծել երաշխիքներ համակարգային, որ ընդհանրապես պետական միջոցները եւ վարկային միջոցները առավել ևս ծախսվեն նպատակային, եւ եթե կարողանում ենք, արդյոք որն է այն պայմանը եւ սահմանագիծը, չափաբաժինը, որտեղ մենք կարող ենք պետական պարտքի մակարդակը դարձնել, պահել, կառավարելի առանց հավելյալ վտանգների, այսինքն որպեսզի դա իրականում Հայաստանին բերի օգուտներ եւ երբեք որևէ վնաս։ Եվ մենք արդեն ունենք նախնական պայմանավորվածություն, որ մեկ ամսվա ընթացքում այս թեմայով կենտրոնական բանկի հետ համատեղ քննարկում ենք ունենալու, եւ այդ քննարկման արդյունքում որևէ եզրակայության կգանք, եւ այդ եզրակայության վերաբերյալ իհարկե քննարկումներ կունենանք, նաեւ հանրային քննարկումներ կունենանք, նաեւ քննարկումներ ազգային ժողովում, եւ այս հարցի վերաբերյալ պետք է կարողանանք գալ ընդհանուր եզրակայության, ընդհանուր ասելով նկատի ունեմ կառավարություն, ազգային ժողով եւ իհարկե հանրություն, այնպես որ ես ձեր ուշադրությունը հրավիրեցի այս խնդրի վրա, որպես առաջիկա ամսվա ընթացքում եւ գուցե դրանից հետո էլ մեր մտորումների եւ համատեղ քննարկումների կարեւոր նյութ։